անցյալ կյանքից վկայեմ։ Ես ծնվել եմ Երևանում, ապրել եմ Երևանում, ունեմ հրաշալի ընտանիք, ունեմ ծնողներ, ունեմ կին, երեխա։ Ուրեմն հիմա գտնվում եմ վերականգնողական Մերձավան վերականգնողական կենտրոնում եւ երկու բառով ուզում եմ վկայեմ իմ անցյալը ու ուզում եմ վկայեմ, որ ոնց է փոխում Հիսուսը, իրոք հավատքը ոնց է փոխում մարդուն։ Ուրեմն 19 տարի, 19-ից մի քիչ ավել, գտնվել եմ կալանավայրերում, 12 տարեկանից փողոցներն եմ մեծացել։ Ճիշտ է, քույր, հարազատ քույր, եղբայր չունեմ, թակ տղա եմ։ Ու 12 տարեկանից փողոցային կյանքը իմ դուրը շատ է եկել։ Ու տենց հետո մանկական գաղութներից բռնած, տենց մինչև Ռուսաստանի գաղութներով, բերդերով, տենց ճանապարհներով անցել եմ, հետո հասկացել եմ, որ դա շատ սխալ է այդ ճանապարհը, որտեղ այդ ճանապարհը վերջում տանում է կամ մահ, կամ գերեզմաններ, կամ հիվանդանոց, ոչ մի լավ տեղ չի տանում, բացի դրանից բաժանումներ, բացի դրանից հիասթափություններ ծնողներից, հիասթափություններ հարազատների կողմից, հարևանների կողմից, ընկերության կողմից, դաժե մի տեղ էլի փառք Աստծո ծնողներիս աղոթքներով, կնոջս աղոթքներով, կինս 25 տարվա հավատացյալ է, հավատքի է գնում ու փառք Աստծո, որ այսօր ինձ բերել է վերականգնողական կենտրոն, ինձ պահել է, որ ես հենց հիմա ողջ առողջ եմ, ինձ իմ ծնողների աղոթքն է, իմ կանանց, իմ կնոջ աղոթքն է, որ պահել է ինձ։ Ու հավատում եմ, ես հիմա եմ հավատում, որ իրոք աղոթքը մարդու կյանքում շատ մեծ դեր է տանում, մայրեր, քույրեր, ես դե շատ եմ խնդրում, իրոք ես վկայում եմ, որ հավատում եմ, որ իրոք ձեր աղոթքներով ենք մենք փրկվում։ Ու հիմա գտնվում եմ, փառք Աստծո, ծանոթացել եմ մեր Եզիկ աղբոր հետ, գտնվում եմ հիմա վերականգնողական կենտրոնում եւ ուզում եմ մոտիկանամ, ավելի շատ մոտիկանամ Աստծուն։ Ես այն վաղ գնում էի եկեղեցի, գնում էի, շատ էի հաճախում եկեղեցի, բայց սատանան նենց էր գործում, որ չէր թողում, որ շարունակեմ գնամ, միշտ մի բան, մի խնդիր բերում էր, մի պրոբլեմ բերում էր ու տենց շարունակում էի, հեռացել էի, բայց հետո ինձ ծանոթացրեցին Էդիկ եղբոր հետ, ես եկա վերականգնողական կենտրոն եւ հասկացա Էդիկ եղբորից, հասկացա, որ իրոք կարելի է մնալ, շարունակել, ծառայել Աստծուն, Աստված կփրկի, Աստված կբարձրացնի, մեզ բոլորիս կբարձրացնի, ես հավատում եմ։ Իրոք հիմա հավատում եմ, որովհետև այն վաղ ես շատ քիչ էի կարդում, Աստվածաշունչը շատ քիչ էի կարդում, հա մենակ ես նեղ ընկնում էինք, այն վաղ հիշում էինք, որ Աստված կա, բայց իտո Աստվածին որ չես ճանաչում, հա, ասպես Աստված ջան օգնի, Աստված ջան փրկի, բայց որ իրոք, որ արդեն սկսում ես աղոթելը, սկսում ես կարդալը Աստծո խոսքը իմանալը, եղբայրների, ավագ եղբայրների քարոզներից, բանից, որ լսում ես, արդեն մոտիկանում ես, իրոք Սուրբ Հոգին սկսում է հետդ աշխատել, գործել եւ բարձրացնել։ Էդիկ աղբեր, շատ-շատ շնորհակալ եմ, իրոք փառք Աստծու Հիսուսով։ Չէ, Հիսուսով, որովհետև Հիսուսն է ձեզ, դուք Հիսուսի օրհնությունով եք մեզ ամեն ինչը բանանում։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, աղոթեք, շատ աղոթեք, խնդրում եմ, ձեր որդիների, ձեր երեխեքի համար շատ աղոթեք, որովհետև աղոթքը իրոք պահում է։ Ես դրանով հասկացել եմ դրան։ Կբերի, կկանգնեցնի ճիշտ ճանապարհի վրա, որովհետև այսօրվա մեր ճիշտ ճանապարհը դա Աստծու ճանապարհն է, իրոք Աստծու ճանապարհն է, որ կարաս փրկվես եւ ապրես։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ։